ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Սոս Սարգսյան համբուն դսեղում հյուրը իր որդի Գիգորին Ալբերտ Ղուլինյանին։ Տասնամյակներին դու միջումից հետո Ալբերտի ու Վարպետի հանդիպումը երկրորդն է։ Այն ժամանակ Գորկինոն նկարահանվեի փոքր եմ եղել 11 տարեկան։ Չեմ հասկացել Սոսը ով է, Ջիգարխանյանն ով է, բայց որ մի քիչ մեծացա արդեն հասկացանք, որ ինչ մեծությունների հետ ենք նկարահանվել։ Դրա համար շատ ուրախ եմ, որ հիմա մերտաննա գտնվում։ Ալբերտի հայր Ռոլանդը որդու հետ թևաբռնուկ նկարահանման հրապարակներում էր։ Տարիների հեռվից էլ իրեն չի բաժանում Գիգորի ստեղծագործական համից։ Մեր աշխատող ընկերներից, ովքեր որ մեր հետ չեն հիմա, ովքեր որ չկան, նրանց ողորմած հասասենք ու ոտնկած կան գուն, Սերգեյ Իսրայելյանն ունենք, Հենրիկ Մալյանն ունենք։ Ամենա լավ հիշողություններն ունենք ես հետ կապված, ամենա լավ։ Ես ցանկանում եմ, որ քո բոլոր իզերը կատարվեն։ Ալբերտը լավ տուն տեղ է դրել, պատմում են Վարպետին, ծաղիկով է չի սատկել այս սերունդները տվել ու մեկը մի քանիսն է դարձել։ Արտիստին նմանապես բարևում են շուրջը հավաքող նանին գալով, Զանին Վանաձորում է մարունել Բելգիա միագրում, որ ոչ միայն ջերմ բարևներ, այլ անձամբ ինքն է եկել, որ արդեն ամուսնացնելու տղայի համար լորեցի մի գեղեցկուհի հարստանի, այնպես որ բոլորնական են արտերը հասուն բերքը քաղելու, մենակ կարտոֆիլի բերքը լավ չի, տեղեկանում է Վարպետը։ Բայց հայ բեմի մեծ Վարպետին դսեղ է բերել ոչ միայն իր Գիգորի որպես իմանալը, ոչ էլ թումանյանական ամբարին բացված սուպրայի սարից ուղարկված նանյակ դակը, հարսնանի ձեռքով պատրաստված խավիցը, ջիլպանիրն ու փռից հանած նոր հացը ճաշակելը, որը սակայն մեծ խորհուրդ ունի։ Սոս Սարգսյանը գրեթե ամեն տարի այստեղ գալիս է նստում մեծ լորեցու տան բակում, գալիս է ուխտավորի նման, գալիս է ուժ ստանալու են անմեկնելի տիեզերական էներգիայից, որ թումանյանի տանն է թումանյանական աշխարհում։ Լորուձոր հայրենակցական միության նախաձեռնությամբ եւ Լորու Մարս Պետրանի աջակցությամբ անցկացվող լորվագույները նկարչական փառատոնի մասնակից 10 հայ ռուս բելորուս նկարիչներ օգտվում են առիթից եւ վերցնում են Վարպետի դիմանկարը։ Թումանյանի տանը թումանյանով լեցուն, Սոս Սարգսյանի թումանյանական դիմանկարը։ Եվ շատ լայն հասկացություն է դա թումանյանական լինել մեծ պոետ, հանճարեղ պոետ, մեծ հայ, անդադրում մարդ, ազգի դարդերով տարապող։ Թումանյանի նամակները Վարպետի ամենօրյա կարդալու նյութն է։ Վիթխարի ու առեղծված այն մարդուն վերաբերում էր իր ժողովրդին վերաբերով ամեն մի հարց։ Ինչպես ես հիմա ասում եմ, այս Հայաստանում ինչ որ կատարվում է, ինձ վերաբերում է։ Թումանյանին էլ ամեն ինչ վերաբերել, այդ Թումանյանից է երևի անկախ ինձնից այդ հատկությունը իմ մեջ։ Ես ամեն ինչ ինձ վերաբերում է այս երկրում, լավը, վատը, գեղեցիկը, տգեղը, ամեն ինչ, այդպես էր Թումանյանը, ամեն ինչ նրան վերաբերում էր։ Բելորուս գեղանկարիչ Պյոտր Պրոխորովին ցնցել է Լոռու եւ ընդհանրապես Հայաստանի բնության գունագեղությունը, տարբեր երանգների զարմանահրաշ հարաբերակցությունը, որ հերրաստաններում բյուրեղյան նրբություն ու թափանցիկություն են ստանում։ Ես զգում եմ, որ այս օղի վրա ուժ եմ ստանում, լեռների ուժը։ Մեծ քաղաքների բնակիչներս պետք է հաճախ լինենք լեռներում, բնությանը մոտ, պետք է հաճախ շփվենք նման պարզ մարդկանց հետ։ Երեկ Գյումրիում էինք աշխատում, ես մի սովորական բակ էի նկարում, մի քանի րոպեից ինձ մոտեցավ մի տիկին մրգի և սուրճի մատուցարանով, հետո մեկ ուրիշ է ձմերուկով ու այսպես շարունակ, սա ապշելու բան է, դերևս ձեզնից պիտի սովորել ինչպես սիրել հայրենիքն ու նրա պատմությունը։ Գյումրիում, Շուշիում մեզ էին մոտենում պարզ ու հասարակ մարդիկ, վարորդներ, բանվորներ, որոնք զարմանալիորեն մանրամասն պատմում էին տվյալ եկեղեցու, տվյալ տարածքի հազարամյակների պատմությունը, իրենց թագավորների պատմությունը։ Սա թերևս հայկական նկարչական այս փառատոնի ստացած իմ ամենավառ տպավորությունը։ Սոս Սարգսյանի նկարելը նկարչական փառատոնի դեսերյան փուլի ավարտն է։ Դիմանկարների վրա դեռ նկարիչները կշարունակեն աշխատել արվեստանոցներում, սակայն արվածը հետաքրքրում է նաև Վարպետին, ու նկարները շրջում են։ Լրվագույները փառատոնի բոլոր նկարները, ինչպես նաև Սոս Սարգսյանի դիմանկարները կցուցադրվեն Երևանի նկարչի տանը սեպտեմբերին բացվելիք ցուցահանդեսում։ Հրաչապապինյան, Արման Տիտանյան, Հայլուր։